Ողջույն բոլորին։ Ուրեմն ես երեք զբզում եի image-ը ու հասկացա, թե ինչի ես ունեմ քիչ բաժանորդներ ու իմ բաժանորդները ակտիվ չեն։ Ուրեմն ես հասկացել եմ, որովհետև ես նայեցի YouTube-ում, մնացած բոլորը նկարում էին ապուշ վիդեոներ, ու մենակ YouTube-ում համարյա թե ես եմ, որ նկարահանեմ ինչ-որ մի մասին ու հետաքրքիր վիդեոներ։ Դրա համար ես որոշեցի սկսել նոր ապուշ վիդեոների ռուբրիկա, այնպես որ հուսով եմ կհետաքրքրի։ Այսօր տեսնում եք իմ առաջին ապուշ վիդեոն, ու ես որոշեցի սկսել միացնել վիդեոների շարք այս ֆորմատի մեջ 100 շերտ ինչ-որ մի բան։ Ես այս անգամ որոշեցի անել 100 շերտ տուշին թարթիչների վրա, չգիտեմ ինչ կստացվա, ինչ կստանանք արդյունքում, բայց ամեն դեպքում հուսով եմ հետաքրքիր կլինի, սկսեցինք։ Մենք ունենք մեր առաջին հաղթահարած 20 շերտը, մի հատ խնդրում ստեղ մայեք, հիմա շարունակում ենք։ Շերտ, մի հատ խնդրում ստեղ նայեք, էս ինչա։ Ուղղակի չեք պատկերացնի, այնքան դժվարությամբ է աչքս բացվում, ու հիմա ես այս աչքս, որ նայում եմ, այս թարթիցս երևում է, այ այդ կարգի հաստա, ու ահա որ անհարմար է սենց, բայց ամեն դեպքում չենք հանձնվում, շարունակում ենք մի հատ մատների վիճակը։ Ամեն դեպքում չենք հանձնվում, շարունակում ենք։ Մենք ունենք մեր առաջին հաղթահարած 90 շերտը, մնացել է 10 շերտ, ու այդ չէ պետեսնի այնքան դժվարությամբ աչքս բացում, ահար ծանրա, բայց ամեն դեպքում շարունակում ենք։ Այո, մենք ունենք մեր առաջին հաղթահարած 100 շերտ տուշը, ուրեմն ես չգիտեմ հետո ոնց եմ իմ աչքը մաքրելու, ու որ հիմա էլ որ շարժում եմ, ամբողջ տուշը կսկսվում է աչքից, հիմա ես ամենի մոտիկից ցույց կտամ, ուրեմն էս իմ աչքն է, ու կողքերն էլ է կսվել, բայց ոչինչ, ուրեմն էսքանը 100 շերտ տուշը, խնդրում եմ, մի հատ ստե, մի հատ ծանրության է, մի հատ ուժս։ Ես իրոք հիմա արժան եմ լայքերի, որովհետև այն ինչ որ ես արեցի, ետ ուղարկի ուժսեր, ուժսի շանգիցել, եթե ուզում եք էլի ես կարգի ուժս ու ավելի ուժս վիդյոներ, անպայման պահեք ձեր լայքերով, որովհետև իրոք ես շատ տանիվեցի ես վիդյոյի վրա, ու ես վստահ եմ, որ երբ ես մեծանամ, իմ ամբողջ կյանքի ընթացքում ես տուշի զզվելու եմ, ու երբ որ ուզենամ տուշ կսեմ, ես հիշելու եմ այս օրը։ Ինչև է, չենք մոռանում վիդյոն պահել ձեր լայքերով, բաժանորդակրություններով, իմ Instagram-ի և Facebook-ի լինքերը կգտնեք նկարագրության հատվածում, եթե կուզենաք էլի ես ֆորմատի վիդեոներ չենք մոռանում գրել մեկնաբանությունների հատվածում, հուսով եմ ես ամենից հետո դուք կգոնե մի փոքր կավելանաք, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, բակա։